հավես չունեմ приветствие ձևեր անեմ, որովհետև մենք մի երևի 6-7 րոպե նկարում ենք ու վիդեոն անջատվեց։ Էլ հիմա եթե կձանձրանաք ստոպ տալ, ուղղակի չգիտեմ, կներեք մեզ, որ վիդեոն չենք կարա ստոպ տալ։ Միացնելուց վիդեոն անջատվում է։ Դե միացնելուց վիդեոն չի անջատվում, այլ բանը։ Խառնում ես։ Հա, խառնեցի կնոպկեքը ու անջատեցի։ Ուրեմն այսօր ես հյուր ունեմ Գագիկ, Գագիկ վլոգ անունը, ինքը 65 բաժանորդ ունի, ինքը լրվել է Արա Գագիկ չի YouTube-իս անունը։ Բա։ Գագիկ TV բլոգ է իմ YouTube-յան ալիքի անունը, ու եթե դուք YouTube-յան ալիքներ ունեք, այս վիդեոյի կողմերում գրեք ձեր YouTube-յան ալիքները, որ մենք էլ պատպիսկա լինեմ, հա։ Հա։ Ես էլ պատպիսկա կլինեմ, որովհետև Հայաստան վիդեոյի տակ ովքեր ինձ կոմենտ են գրել, իրանք ունեցել էին պլյուս մի բաժանորդ։ Ու ժողովուրդ ջան, հիմա կտնակ ով է հյուրը։ Ինքն է Գագիկը, ինձ թվում է բոլորին գիտեք դուք արդեն։ Երեկ էս բնից հավաքեցինք կաղնից ու հիմա կլեի պիստալետը գնացինք էլի կլե առանք։ Հիմա էսի է Գագիկը հավաքում, հետո էս երկաթները կծռեմ էլի, ստեղ կաղնիներ ունենք մի քանի հատը սրանցից, ու խառը տես նկարում ենք։ Հիմա էս մեր недостроенный տունն է, ու ստեղ մենք բան ենք անում։ Հիմա ես սաղ պրոցեսը կնկարեմ, թե ոնց է Գագիկը հավաքում, ու մինչև հավաքի, հետո ինքն է ինձ նկարում։ Ու մինչև այն մյուս չհասցում վիդեոյի, որ նկարում է, Գագիկն էր նկարում, մատիս վրա միամիտ երկաթը կպցրեցի, մատս վառվավ, ու հենց այդ կլեն պոկեցի, կաշիս էլ հետը մատիս պոկվավ։ Իմն էլ ա տենց եղել։ Դե քոնը մի անգամ վառած էր, իսկ հիմա մինչև հիմա ցավում է, բայց անենց հավես է, այս կաղինը որ սառն է, սես մտցնում եմ մեջը, միանգամից անցնում է ցավը։ Հələ ցույց տամ մատս ինչ ա եղել։ Մատը կամերայով չի Մեր նոր Իմն տունը։ Էսի մենք այսօր ենք սկսել սարքել, այնա դուռը դրել ենք, էսի ծտի պես բուն ա էս ասում եմ ծտի պես։ Էսի ծտի համար բուն ա լինելու, իսկ էնի Գագիկը կտանի, իրար հետ կսարքենք։ Ստեղ մեր ուտելիքը, որ մնացել է, այնտեղ մեր մնացած ուտելիքներն է։ Էսի մեր հələ որ այստեղ մենք տուն ենք սարքում, էս այս քանի օր պետք է էս դիվանները հանենք, էս սեղանն ա, յանի, էս էլ հանենք։ Մի պատմի։ Դե, ու ստեղ ներկենք ու հետևը արդեն պետք է խրամակեի պես բան կպցնենք, որպես էսի իմ նկարելու սենյակն է։ Ու արդեն հետևներս ավելի սիրուն կլինի։ Այսինքն, երբ որ մենք էս սենյակը սարքենք, Գագիկը ավելի շուշուտ կգա։ Ու ես էս իր ալիքում առաջին անգամ լինում, սիրելի ժողովուրդ, ու հուսանք որոշ իր բաժանորդներ ինձ էլ կճանաչեն, ու եթե առաջին անգամ եք տենում, խնդրում եմ ձեզ, գնացեք իմ ալիքին բաժանորդագրվեք։ 4-ը 4 անցկես։ Ինչի՞ 4-ը 4-ը, ես այդ եմ, Ժողովուրդ ջան, մի րոպե, էս տոպրակը այն կողմ տամ։ 12 հատ կլե առել ենք ու արդեն երրորդն ա պրծնում։ Այս ես դնամ, տոպրակը հետևը դնամ, որ Գագիկը թե ինչ անում է։ Չէ, ես ասա եկա։ Էս էլ կլեն է։ Հիմա կասեք, էս ճռոցը ինչի ձենն է, ավելի ճիշտ չէ, ճռոցը այս պիստալետի ձենն է։ Կրավատի, որ 100 Է որ կրավատի վրա թռնում ես, այդ են ձենն է։ Մուլտիկներում որ այդ ձենը գալիս է, մի խոսքի Միստր Բինում։ Ինչ էլ ժողովուրդ, այսքան արդեն հավաքեցի։ Բայց մի րոպե բան եմ ասում։ Քեզ սավետ, սենց ասած, սավետ։ Դու կարող չես դիքե։ Հա, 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 ասա։ Բանը, երբ որ կամերան փոխում ես, մի խոսա, որովհետև ձենդ լավ, միանգամից որ դու խոսքի ասում ես ժողովուրդ ու կամերայի փոխելն ես եղում, միակ ձենդ լինում է ժո, ու վсё, միանգամից հաջորդ բառն է գալի։ Հա, վсё։ Ո ժողովուրդ ջան, արդեն երևի վիդեոն, իսկ հիմա այսօրվա վիդեո կլինի, այ մոտավոր մի 10-15 րոպե։ Չէ, ավելի շատ ինձ թվում է։ Խոսքի մի 20, որովհետև մենք արդեն մի ժամ ստեղ ենք ու այդ նոր տունն ենք համարյա պրծնում։ Ու դեռ մենք, ինչպես հիշում ենք, մենք այս դրա քրիշը ինչ տեսած պետք է հավաքենք, բուրգ դառնա, այս դուռն է մի բան կսիտնաս։ Հեսա մի րոպե բան եմ բերում ցույց տամ։ Արա, կարող մի հատ է կլեյ պիստալետ պետք է առածնենք է, բան անենք, որ ես այդ կրիշը սարքեմ, հետո մի անգամ կլե անենք, դնենք վերև։ Չգիտեմ։ Ռոբո, էսի սենց կպցրի, որ փակվի։ Տեսնում տենց է։ Ժողովուրդ ջան, այս երկաթները պետք է սենց են պլասկակոպցիով կտրենք։ Հիմա արդեն քո ժամանակն է։ Պլասկակոպցիով էս դու հլա արա, մինչև ես ասեմ կրծնում։ Պետք է էսի պլասկակոպցիով կտրենք, մաս-մաս նայձերս չի։ Պետք է մաս-մաս կտրենք ու սենց դնենք կռիշի վրա, հետո էս գագիկը երևի մի քանի հատ կլինի, որ այդ կաղիներից բերես։ Այդ 100 հատ այս սրանցից։ Իհարկե, այս տապակի մեջ չի, ուղղակի մի երեք հատ են կտրեցրել, որ ձեզ ցույց տանք այս բաները։ Այսենց պետք է կպցնենք վրան կլեով, փորձել եմ, մի անգամ կպել է։ Իհարկե, կռիշին կպցնենք ու կռիշին կդնենք, ու կարող է հետո կռիշին տես դեկորներ անենք։ Այնպես որ այս երկաթները հելը որ հիմա բայց ասես կպավ մա։ Ու ժողովուրդ ջան, մինչև մենք այս վիդեոյին հասնենք նկարենք, ուրեմն նույնիսկ ծիծաղալու բաներ եղել, ես կպցնում եմ, կլեն եղավ մատես ու կաղինը կպել են մատես։ Հա, չեմ ասում։ Այսպես կպել են մատին, այսպես կախվում էր կլեն։ Կաղինը կպել էր այսպես մատիս։ Այսպես խոսքի կաղինը կլոր ու մատս։ Լավ, եկա մնա դες ես հավաքեմ։ Всё, դե, ստոպ տանք, մի քիչ հետո արդեն կմիանանք։ Չէ, հիմա կանք։ Ժողովուրդ ջան, հիմա ֆրսրու այն բուրմունք տոպրակին դիր, որ երևա լավ ինչ է։ Այդպես ես դնում։ Ֆրսրու պես դիր, որ տենա ոնց է։ Ասենց ես հեսա կտենամ նորմալ է։ Նորմալ է։ Հա։ Լավ, եկեք սենց անեմ, հա, վախում եմ։ Էն դե շարունակի քո։ Բայց այն բանը կարաս հենվացնես այս կողմը, որ սենց է։ Ես ոնց եմ անում, այդ կողմով չէ։ Ասենց։ Հա։ Նայ մի ամեն չկպնես։ Սենց, սենց, всё։ Ժողովուրդ ջան, ուրեմն հիմա սենց հավաքում եմ։ Հիշում եք իմ ամենաառաջին վիդեոն, որ ես բանը, մտածում էի, որ բլոգերները շատ հեշտ են դառնում, շատ հայտնի, որովհետև բան էի արել։ Ես ամենաառաջին վիդեոն էի նկարել ու պլյուս երեք բաժանորդ էր եղել, ես հələ ալիքներում տենց բան չգիտեի, հələ ալիք չունեի, ու ժողովուրդ ջան, խնդրում եմ օգնեք, որ ես 48 բաժանորդից բարձրանամ դեպի 60 կամ գոնե 50, որովհետև ես 52 բաժանորդ ունեի, բայց քանի անգամ, չորս Ես հեսա քեզի պատպիսկա կլնեմ։ Մամայս ու պապայս հեռախոսով պլյուս կլ 50 կլինի։ Սկսենք։ Արա, իսկ կլեն պրծավ արդեն։ Մի ու սիլիկոնը զարժեցինք անում։ Այս բանը։ Արա, ես ինչ ծռվել է, ծռվես կանգ։ Գալիս ես տնեք, էլի։ Այսենց, որ, դի, դարվի։ Всё, դրեցի։ Ես հեսա կգամ։ Արա։ Սենց։ Ուխ, ես ինչ մատս որ պլոկվել է։ Ընենց ուժեղ է ցավում, որ չեք պատկերացնի դուք։ Դրել եմ, բայց կլեն չի գալի։ Давай, заряжаться, я нахуй սխալ եք դրել։ 100 տարեկան բիձու կրավաթով ենք այսօր սարքում։ Ժողովուրդ ջան, հիշում եք, որ ես մի հատ վիդեոյում մասկա էի YouTube-ի խաղում TikTok-ով, ու այդ TikTok-ի մասկեն բանը, ես ասել էի, եթե 20 եմ հավաքում, դուք բաժանորդագրվում եք ու դնում եք լայք, իսկ ես 50 էի հավաքել այդ մասկեն, իսկ այդ մասկեն շատ դժվար էր։ Minecraft-ի մասկա էր, ու այդ մասկեն ահա որ դժվար էր, ժողովուրդ ջան, այնպես որ բանը, բաժանորդագրվեք ալիքին ու ինձ օգնեք, որ հասնեմ գոնե 60 բաժանորդ, որովհետև Գագիկը 65-ը, իսկ օգնեք Գագիկին, որ ինքը հասնի գոնե խոսքի տարվա վերջ 100 բաժանորդ, իսկ տարվա վերջ գոնե մի 70, որովհետև տարվա վերջին 2 ամիս է մնացել, իսկ ես 2 ամսում, 3 ամսում հավաքեցի 50 բաժանորդ, այնպես որ եթե նենց, դաժե 100, եթե դուք հիմա ինձ օգնեք հավաքեմ, դաժե 100 կարող է լինի։ Իսկ եթե ով որ նայում է առանց պատպիսկի, իրանք էլ բաժանորդագրվեն, տարվա վերջին կարող է դաժե 200 բաժանորդ ունեն, բայց хватит мечтать, ռուսերենով ասած։ Ուրեմն, ու ստեղ նենց несовпадение, որ բանը, խոսքի ես ռուսերենի մեջ, ռուսերեն դպրոցում դասերի մեջ լողում եմ, սենց ասած, իսկ ես երկուսների։ Չէ, Գագիկը երկուսների, իսկ Գագիկը անգլերենի, իսկ ես անգլերենը երկուսների։ Իմ մոտ ուղղակի սենց ասած անգլերենը դաժե հայերենից լավ է։ Չգիտեմ ոնց ա տենց եղել ուղղակի։ Որտեղ ինքը այնքան բան գիտի, որ խոսքի ասում ա դասարանում Սոնա էսի ասա, Գագիկն է միանգամից ոտի կայնում, էդի ասում։ Ու անգլերենն է, ռուսերենն էլ այնտեղ մենք, ասենք, չես ասում, արի գրատախտակի մոտ, այդ ամեն ինչը կարող է ձեր դպրոցում չի, մեր մոտ այդ ամեն ինչը ռուսերեն է, հենց որ ռուսերենից ես Մերը 51 դպրոցն է անգլերեն թեքումով։ Այսինքն, եթե չհասկնաք թեքումը Առաջի դասարանից մենք անգլերեն ենք ասում։ Իսկ մենք արդեն չորրորդ դասարան ենք, այսինքն 4 տարի։ Էդ ո՞ւր թռավ։ Կաղինը չորրորդից թռավ որտեղ։ Արա, բայց ինչի՞ դանդաղ գալի արդեն։ Չկա մեջ, կա։ Արա, անջատած է։ Հա, հետո էլ անջատը։ Ասում ինչ չի գալի։ Շուշը թուղթ ես անում։ Տես էլ ժողովուրդ արդեն այսքան։ Արա, մի արա, ես էլ ջարդել ես։ Դե։ Ա, դե դու ես եմ որ, հա, չէ, ես եմ չեմ բարձր։ Ամեն հեսա կռիչն ենք անում, միրիադ էլ անենք։ Միրիադը ես եմ արդեն անել նոր։ Դե հա, հետո անցնենք ես սրան։ Բայց այդ իրեն ռիադ մատ չկա, էդի ես պետք է հավաքեմ։ Դու ես համար ես սա հավաքել։ Նայ, մի հատը ես, մի հատը դու, մի հատը ես, մի հատը դու, մի հատը ես, մի հատը դու, մի հատը դու, մի հատը ես։ Դու երկու ռիադ ես հավաքել։ Հա, всё։ 1, 2, 3, 4։ Ա, հեսա կլինի դու էլ ես 3 հատ արը, ես էլ։ Անասի դիրը չունես այդտեղ։ Չէ, կլինի։ Օխ, մոտս ուժեղ ցավում է, հենց պիտի կպնեմ։ Մի ժամ կլինի, չէ՞ որ ես հիմա ատիս արելը։ Հա, բա ինչ։ Ուրա, արդեն 15 րոպե վիդեո ենք նկարում։ Ահա, բա ինչ է։ Ես, գիտես, այսօր առավոտը 12-ից եմ զարթնել, բայց իրանի պետք է այսօր 1-ին զարթնեի, որ ավելի շուտ դու գայիր։ Դա տենց է, չէ՞, քո մոտ։ Ասենք ես էլ։ Մի անգամ հյուրերը, որ պետք է մեր տուն գային, բանը, իրանք պետք է 10-ի կողմերը գային, բանը, իսկ ես զարթնել էի 6-ին։ Մի արա։ Սորեն դեպի շուներից եմ տեսավ, ասում ես, всё, հիմա տես, ես քեզ կնկարեմ։ Արա մեկը։ Այ, Այ, դե էլ ես Ժողովուրդ ջան, ուրեմն մի անգամ մատս կպել էր ստոպի վրա էր, աշխատեմ արդեն այս ստոպ նկարել բանի կնոպկեքի վրա չտանեմ, որովհետև լրիվ բան կլինի։ Հետո անցած վիդեոն մի 10 րոպե նկարեցինք, մեկ էլ քալը ասում է, բան է, վիդեոն անջատվեց։ Դե հա, դրա համար ես այսքան ժամանակ երկար վիդեո չեմ նկարել։ Ես ամեն օր փորձել եմ երկար վիդեո նկարեմ ու էդի է ստացվում, բայց այսօր որ հետս Գագիկն է, ես не намерен сдаться։ Աա, ես տունը մի հատ արտիլերիա սենց ասած ունեմ։ Հələ դու նայ, էկրանը չանջատվի, ես համ բերեմ։ Ինչ է որ։ Տեսակ։ Վազի, վազի։ Կարող, ոյ կներեք, Հակի շուն էր հաչում։ Ու այսօր կլինի արդեն 20 րոպե, 4 րոպեից։ Նա ստոպ կտամ մինչև Ռոբոյի գալը։ Այսա սիրելի ժողովուրդ, եկել արդեն Ռոբերտը։ Այսպես, հələ մի րոպե վիդեո ստոպ դր։ Всё, ժողովուրդ ջան, սենց держателը դրինք։ IQ։ Արի կամերա շնորհքից վրա։ Ա, բայց Հա, բայց ու պոդքասթը շարունակես, շարունակ։ Դե կա, ահա, մի ռյադը հիմա ես եմ հավաքում, всё։ Էդի կարաս իջացնես, էդի փագես բռնես, կան իջացնեմ, թե պետք չի։ Արա, բայց ստե զգուշ, ստե իջել է մոտը։ Կայ մի քիչ բերենք մոտիկ։ Всё։ Էդի որ ընկավ, բան վիդեոն է, բանելում, նորից պետք է սկսենք, կամ էլ, բանը, սա կակի մեջ։ Օ, բայց ինչու շուտ է։ Արի գիտես ինչ անենք։ Էս մեկն է հələ արավ, այսի, այսենց դիր, որ արդեն դնենք էլի իջնեց։ Արա, մի հատ, երկար, բարակ չկա։ Արա, վիդեո ստոպ տուր, հավի։ Բաժանորդը գրվեց։ Թելեսի ջարդեք մեջինը։ Չէ, մեջինը։ Լավ, քեզ նման ես մտածում։ Էսը։ Հա, սա լավ է։ Դու ես շեֆը, ես եմ ձեռը։ Всё։ Ուրիշ ինչ որոգով։ Ժողովուրդ ջան, այսեն։ Հիմա նայ, պետք է արդեն երկաթներ։ Դե գնա ջարդի երկաթները։ Մինչև մի ռյադը պետք է։ Ոնց ջարդել, մեջտեղից։ Էլի ծռես, մեջտեղից։ Էս սրա չափ։ Всем привет, ребята. Գագո, դու գիտես որ A4-ի մեջի Վլադ A4-ին, ու Մարկը ամսական, 4 միլիոն ռուբլի են ստանում։ Ո՞վ է, Գաբրիսը։ Վլադը իրան է պահում, որպես որ վիդեոները շաբաթը 3 անգամ նկարում է, ու բանը, բայց այս վերջերս ինքը էլ վիդեո չի նկարում, ու, բանը, գիտես, մի հատ մարդ իրան վիդեո է նկարել, գցել, որ ինքը ինչ-որ ադեկվատ չի, բանը, ու ցույց է տալի, օրը, ինքը, յոթ բանկա, բանը։ Հա, տենց կլինի։ Տենց մի, այ, տենց պետք է ծռենք, մտցնենք արենքը ու Ուսին առաջինը։ Գիտես, որ Վլադ A4-ին իր վերջի Instagram-ում պոստը, գցել է, լիքը դեղերի նկար ու ասում է, ես, մի, բանը, ընենց եմ, հիվանդ, որ կարող եմ մահանամ, այնց որ կարող է էսի վերջին վիդեոները լինի։ Տեսել ես էդի։ Չէ։ Ես вообще Instagram չեմ նայում։ Ես էլ չեմ նայում, բայց մի հատ տղա Instagram-ից նկարել է, գցել է YouTube էդի։ Բայց ես ժամանակին ինչքան հիշում եմ, ոնց որ Instagram ունեցել եմ։ Էս կլեն է պրծավ։ Քանի հատ մնացել է вообще։ Էդի ոնց որ հինգերորդն է ստորում։ Ոնց որ։ Արա, չռաց ոտիս։ Ինչ է։ Կլեն։ Շատ տաք ա։ Դե մի քիչ ոտս տաքացա, բայց այդքան շատ չի, բայց այնպես չորացա, չորացա, չորացա։ Օ, շորս թելից ա արած, չէ՞։ Կաթած վրան թելը ոնց որ այն բաներից է, հա։ Օրա, եսի ասի դու էլի շորտիկով էիր։ Այս է երկրորդ։ Ես շորտիկով։ Ես այս օրերը вообще, երբ որ կլեով գործ եմ անում, շալվար եմ հագնում։ Լավ ցեք, էլի, ոնց հիմա է լավ։ Կարող է հետո կլեն տաք է չլինի, բայց կպնի ոտիս, հետո ինչ պիտի անեմ։ Շալվարը կպավ, ասում եմ, ինչ կլինի։ Էդի Bluetooth-ով միացրած չի։ Բայց մի սխմին ասեք, կարող եմ մոռացել եմ Bluetooth-ը։ Անջատում հետո մի հատ էլ վիդեո նկարել հետո։ Տեսա մի 30 րոպե կլինի այս վիդեոն, 21, 22 րոպե արդեն։ Բայց մի քիչ առաջ 12 րոպե չէր։ Ահա։ Ժողովուրդ ջան, как вам моя рабочая телефончик? Մա ժամը պասինանքանից։ Հələ ժամը 4:56, այսինքն դու հələ մի ժամ ժամանակ ունես, էլի։ Ինքը պետք է 6-ին գնա տուն։ Լավ, մի հատ երգ դնեմ։ Արա, լավ էլի, ռադիո չի լսում։ Մոնտաժով եմ դնում։ Լսում եմ մեր ջերմը, սիրելի ժողովուրդ։ Հա, մի անգամ կլաբորացիա տելեֆոնը դրել, խոսել եմ, ոնց կլաբորացիա դրել։ Ոնց առանց մոնտաժ, էլի։ Լավ, всё, լավ, լսում եմ։ Всё, հիմա էլ երկաթները վրա։ Նայ, էսի դու չես կարող անես, ես պիտի քեզ ցույց տամ։ Օй, չէ, ոսի։ Էսի շատ չեն կարող, բայց չէ, ճիշտ։ Էս պիտի աչքիս մի հատ էլ հետ բերենք ձևը։ Պապի, գիտես ինչ եմ մտածում։ Կարող ենք էսի սրենք։ Կողքից սրենք։ Որ գիտես ինչ անենք, նրանց չնկարենք։ Ինչի՞։ Այդ դրանք հետո մյուս անգամ կհավաքես, դու թազա վիդեո կնկարես, չգիտեմ, հավես չկա։ Հավաքելու։ Էդ ո՞ւմ ես սա։ Հավես չկա էլի։ Դե լավ, սա նորպես ես դնենք։ Կպրծնենք, սիսես չանենք։ Քեզ էս ներսից դնենք, որպես լավ բան։ Բայց կլավ կկպցնես։ Հա, կլավ կկպցնեմ։ Քարվակին կարանք խաղանք։ Հա, վիդեոյով։ Արդ։ Դե լավ, սիրելի ժողովուրդ, պրծնենք, հա։ Ներևի պրծնենք։ Всем пока, Գագիկ, դու էլ ասա հաջող, ասա Ստեսյուն բոլորին, հուսամ կհավանեք այս վիդեոն, ուղղակի համար շատ եղավ, հեսա կլինի 25 րոպե։ Չէ, 25 րոպե։ Չէ, չէ, 25 րոպե։ 24 րոպե, յա։ Դե ինչ, պակա բոլոր, Գագիկ, անպայման բաժանորդագրվեք ալիքին և լայք դրեք։